Այսօր գուզեմ խոսիլ գերևի Հիսուսի բատմած ամենա գարջ առակներեն մեկ հատին մասին։ Այդ առակն է, որ կրնալալ ամենի երկու համար է, և Հիսուս կբատմեր։ Բիդի գարտամ Հովաննու 12-ին, 20-26 համարներում մեջ, Հիսուս կխոսի ծորենի հատիկին մասին։ Մեկ, ալ Համարվի, որ իմ գարձկով ամենա գարջ հատվացներեն է, ամենա գարջ առակներեն է, բայց նախկան, որ սկսինք և գարտանք, ուզեմ առակներում ասին մի քանի բան ասել, շատ ադեններ Հիսուս կսեք գնմանի երկնքի թագավորությունը և կսկսի բատմել, կամ գնմանի երկնքի թագավորությունը ասին չին և կբատմել. Ասոնց նմանություններ են, իրականություն 100 դոգոսը չէ, որովհետև մեկ հատ օրինակներեն գխոսի անարդար թադավորին մասին, բայց աստված արդար թադավոր է։ Անոր համար գնմանի և ամեն մեր անգամ գխոսեր հատվածիմը մասին, որովհետև եթե նույնը լար, պիտի չի սեր գնմանել, բիցեր երկնքի թագավորությունը ասանք։ Նմանություններ են և կան, որ ճիշտ նույնն է, և կան, որ ինչպես որ ասենք հագարակն է, ինչպես որ անարդար թադավորը, ասված արդար թադավորը, ամեն։ Օրինակ Սերմացանի արագ երբ կգարտանք, դեսնենք Հիսուս հատկե վերջ պացադրեց, ինչ նգադի ուներ։ Եվ կան արագներ, և աս արագը անոնցմեր է, որ Հիսուս վերջ որ բատմեց, պացադրեց ինչ ես էլ է։ Ուրեմ են միասին գարտանք Հովաննու 12, 20-ն, մինչև 26. Կանի մհույներ գային, դոնին երգրբակություն ընելու երողներն մեջ։ Անոնք Պիլիպոսի եգան, որ Գալիլեայ են Բետսայդա էր։ Եվ գարաչեին անոր ու գսեին, դեր, գուզենք Հիսուսին դեսնել։ Ասի առաջի համարն է։ Նախքան, որ հատված ասենք մեջտեղեն է սկսակ, ուզեմ մեկ հատ ներկայացնենք ինչ էր, ինչ կթարնար, ինչ էր իրավիճակը։ Եթե Հովաննու 12 մեկը գարտանք, կսե Հիսուս զադիգեն 6 օր առաջ Բեթանիա գնաց։ Ուրեմն աս տեպքը, որ Հովաննու 12-ի մեջն է, զադիգեն 6 օր առաջ էր, և աս տեպքին ադեն Հովաննու 12-12-ի մեջ կսե, հաջորդ օրը շատ ժողովուրդ, որ դոնին եկած էին, ինչպես որ քիչ գայր ենք ոնալ դոնին եկած էին, որ դոնին եկած էին, երբ լսեցին, թե Հիսուս Երուսաղեմ գերթար, երբ են կացին։ Ուրեմն շրջանը Երուսաղեմ է, աս օրը որ բադա հեծավ, դոնեն 5 օր առաջ էր, ինչու համար, որտև սկիզբը 6 օր առաջ կսե, և կսե հաջորդ օրը, ուրեմն դոնեն 5 օր առաջ էր, ինչ դոներ ասի, ադ դոներ, որ աշխարի ամեն հրյաները գուկային և իրենց ուղթը գնեին, գուկային Երուսաղեմ։ Ոկե, ինչ է հիմա բավական հասկանալի է ինչ կթարնա իրավիճակը, երբ էր դեղը, բայց շատ կարևոր պամը գա, եթե 20-րդ համար գարտաս, կանի մը հույներ գարին։ Աս հույները ինչ էին, աս երևույթին հրյա էին, հրյա թարցած էին, և ադոր համար դոնին համար եկած էին, համար գսե, որ դոնին համար եկած էին։ Այսինք են ասոնց ատ ազգերն են, որ իրական նույնտիամը չիենց հրյա չեին, բայց հրյա թարցած էին։ Եվ եկած են սովորական հրյայի մբես դոնին ներգակը տնվելու։ Աս մարդիկ, իմ երևագայությունը սե, որ դեսան Հիսուս կկարոզ է, ատ պանն է, ատ անցն է, որ այմ մարդկիցա, որ ասի է Հիսուս, և հոն լեծուն մարդիկ կային, և մեկ հատ մեգում է դեսավ, որ գերևեր, որ ինքը ձարայող է, գերևեր, որ ինքը աշագերդ էր։ Ուդ են կծա Պիլիպոսին, և ինչու Պիլիպոսին ուզեց, որ միջնորդը լա Հիսուսին հանդիպելու։ Ես շատ ադեններ
համարը գարտանք եւ ես շատ գուզեմ ամեն մեկ գեդի վրա գետը մնանալ Ֆիլիպոս եթե այդ անձնը որ ծառայող չէր ասորյաները գազան մի չիքիտ նային եթե չէր երևել որ ինքը աշակերտ է շատ մեծ հավանությամբ իր չիքիտ նային որովհետեւ ասոնց օդար երկրել է գազեն եւ մեծ հավանությամբ Հիսուսի աշակերտներուն ատկանալ լավ չեն գիտեր գիտեն Հիսուս աշակերտներ ունի Ես շատ ադեներ կուգեցված կտ գհասցնե մարդիկ Հիսուսին։ Նույնտես ասի չէ, բայց կուզեմ մեկ ադասոր վերագետ հոնանում։ Գիտես շատ ադեներ եթե թուն աշագերդի գեցված չունենաս, բիդի չիքի ծվիս որ աշագերդես։ Եվ բիդի էլան մարդիկ, որ բիդի ուզեն Հիսուսին հասնիլ, բայց կեզի բիդի չի թիմեն, ինչու համար, որդև չես երևի որ աշագերդես։ Հատվածը շարունակեմ։ Գնաց եւ իմ մեծ եղբայրը գալծես կզավ, իմ հին հավատացյալ մկդավ եւ ասավ գիտես ինչ։ Ոս մի քանի հատ մարդ կան, որ հույն են իրենց, եկած են Հիսուսին հանդիպելու։ Ինչ կսես։ Եվ երկու կմեկ կացին Հիսուսին կով։ Շարունակենք։ 23-ը Հիսուս ալ պատասխան տվավ անոնց ու ասավ. Ժամանակը հասավ, որ փառավորվի որդի մարդուց. Ճշմարիտ կսեմ ձեզ. Եթե ծորենի հադիկը հողի մեջ ինալով չմեռնի, ինք մենակ կմնա. Բայց եթե մեռնի, շատ արդյունք կբերի. Okay. Հիմա մեկ հատ ետ կանք նգարին, աստաշագերտները եկան, Հիսուսին ասին, գիտես, հույներ կան գուզեն քեզի տեսնել։ Հիսուս ասավ, որ ժամանակը հասած է, եւ ճշմարիտ կսեմ, եթե ծորենի հադիկը հողը չինա, եւ չի մեռնի, մինակ պիտի մնա, եւ եթե մեռնի, շատ բդուղ պիտի դա։ Ինչ կապ ունի ասես այդ։ Հեչ կապ չունի, չէ՞։ Կապ ունի։ Ով կսե կապ ունի։ Ա, կապ ունի։ Անտեսանելի։ Լավ, ինչ կապ ունի։ Լավ, ես մեկ հատ գուզեմ լսել։ Ինչ կապ ունի Հիսուսի պատմած արագը աս մարդոնց խնդրանքին հետ։ Կապ չունի, չէ։ Նայ, Հիսուս սպանվը գար, որ շատ լավ ասկացած էր։ Աս մարդիկ, մեկ հատ ասանք մտած է դես, աս մարդիկ կուզեին Հիսուսին տեսնել, արդեն կտեսնեին։ Չէ, ավո, անանք չէ, իրենք կուզեին Հիսուսին տեսնել, որ հետը սելֆի նկարվին և Facebook տեն, որ ան մարդ գիտնա, որ իրենց Հիսուսին տեսան։ Ասե, չէ նպատակնին։ Լավ, ադիա չէ, լավ, ինչ էր աս մարդոց նպատակը։ Ինչու միջնորդի պետք ունեցան, որ Հիսուսի հետ հանդիպին, որովհետև գուզեին մոտիկ նստիլ հետը, ճանչնալ։ Հիսուս ինչ կմտածե, ինչ կուզե, ինչ է իրեն առաքելությունը, ինչու համար եկած է։ Հիսուս գիտեր, չէ, որ աս մարդոց նպատակը իրականության մեջ բարի նպատակ է, փառք բերելու նպատակ է, գուզեին Հիսուսին ճանչնալ, գուզեին Հիսուսին կամքը գիտնալ։ Հիսուս ասավ, նայ, անուղագիցը, գուզես գիտնալ ճիշտ ես ով եմ, գուզես գիտնալ իմ նպատակս ինչ է, իմ պապակս ինչ է, իմ առաքելությունս ինչ է, գուզես գիտնալ ես ինչու համար եկած եմ, նայ աս հադիկին, ինչ կապ ունի աս հադիկը քեզի հետ, ծորենի հադիկը գսա, եւ մինչեւ այն ադեմ որ չինար, մեկ-մեկ խոսնք, խոսնք երեկ գետերում ասին, ինալ, մերնիլ և բդուղդալ։ Հիսուս երգնքի պարկը ծկեց, հոր աչ գրումը նստած է, ամեն պարկ ծկեց և ինգավ, եկավ աշխար, աշխար եկավ, և
Հոսքս է, շատ ժամանակ չանցած, ժամանակը հասած էր ավելի շուտ, որ Հիսուս մերավ։ Այսինքն մի քանի օր վերջ Հիսուս մերավ, խաչին վրա մերավ։ Եվ իրեն մերնելով քանի միլիարդ հոգի պրգվեցավ, ինչ կամբը դուխ պերավ, բատմած արագը ճիշտ իր մասին կխոսեր։ Գուզես Հիսուսին տեսնել, գուզես հետը մոտ նստիլ, ճանչնալ, նա հիվանդանոցին։ Հիսուսի արագը գերեվի առաջին հայացքեն, որ շատ կապ չունի։ Բայց Հիսուս ճիշտ խոսեցավ իրենց հարցումին պատասխանին մասին։ Դու գուզեիք կոչ ավելի ճանչնալ ինձի։ Գուզեիք կոչ իմ առաքելությունս գիտնալ։ Գուզեիք եւ։ Նայվաս ծորենի հադիգին։ Լավ, եթե ծորենի հադիգը ինը հողին վրա։ Նոյեմբե դուղ գուտա, չէ։ Եթե խոնարի շատ, ասանք մաքսիմում խոնարության երթա, բայց չի մերնի։ Լավ է, նոյեմ է դուղ գուտա, չէ։ Նոյեմ է դուղ չի տաշ։ Լավ, եթե, չէ, գիտես, ձևը բդուղ դալուն, ինա հողի մեջ մերնի և բդուղ դա։ Ուրիշ ձև չի գա։ Հիսուս ուրիշ ձև չստեղծեց։ Ձևը մեկ է։ Համարը գարտամ։ 25-ը։ Գսան, որ իր անձը գսիրե, բիդի գործընցնե զանիգա, և ան, որ իր անձը այս աշխարի մեջ կադե, հավինելական կյանքին համար բիդի բահե զանիգա։ Նա, բիդի մեկ ադասի վերջը կխոսիմ, շահրնագենք, 26-ը, եթե մեկը ինձի գծարա է, թող իմ եդևես կա, ու ես ուր որեմ, իմ ձարաս ալհոն բիդի էլլա։ Շահրնագենք, եթե մեկը ինձի գծարա է, հայրը բիդի բատվե զանիգա։ Հիսուս վերը գխոսեր, Հիսուս մեկ ատ գխոսեր պարավորյալ պանիմը մասին։ Որդի մարդուն գսեր բիդի պարավորվի։ Այսինքն ինչ պիտի լա։ Այսինքն այմ մարդ պիտքան իրեն երգր բակությունն են։ Հատոր մասին գխոսեր գոյ։ Մարդու որդին բիդի պարավորվի։ Հիսուս պարկը գիտես ինչ գիտեսներ։ Խաչը։ Վստա ես, եգու երդանք 33-րդ համարը։ Ես ալ երբ երգրեմ պարցվանամ, մինչև ոս կարտասներ գարձես համպարցումի մասին գխոսիմ։ Ամենք դալ ինձի բիդի կաշեմ, ուավ, շատ լավ է։ 33, այս պանը գսել իմացնելով, թե ինչ գերբ մահով բիդի մերներ։ Հիսուսի ամենա պարավոր էրած պանը ինչ է, գույրին աչկերը պացա, ոչ, Ղազարոսը հարություն դվավ, չէ, Հիսուսի ամենա պարավոր պանը, որ էրավ, խաչվեցավ։ Իրես մենք շատ ադենե ասանք չենք նա էր, մենք կտեսնենք, որ վահավ, Հիսուս գույրին աչկերը պացավ, Ղազարոսը քանի օրվա մահացած էր, Հիսուս եկավ, երկու խոսքսավ, Ղազարոսը հարություն արավ։ Ուրիշ տեղմը Հիսուս միլիոնավոր հրաշքներ արավ, չուին վրայեն կալեց։ Ինչքան լսած ես ասորը մասին։ Այդ Հիսուս, երբ որ կխոսե իր ամենապարավոր հրաց գործին մասին խոյցավ իր մահին մասին, խաչին մահին մասին։
Հատված է բավական է եւ չեմ ուզեգով մնացած մանրամասնությունների մեջ մտնել։ Գսեն եթե դու ես Մեսիան, մենք լսած ենք որ Մեսիան չի մեռնի, հիմա դու գսես որ պիտի մեռնիս։ Գսա ես լույսն եմ եւ լույսը քիչ ժամանակ ցեզի հետ է։ Եվ հետևեցեք լույսին, որպեսզի չգործվի խավարի մեջ չմնաք։ Գգազեմ ասի մնացածը արդեն ուրիշ նյութ է, բայց ես կուզեմ այսօր ազգերին վրա կենտրոնանալ, ծորենի հատիկին վրա կենտրոնանալ, որտեղ իրականության մեջ լեցուն ճշմարտություններ կա, լեցուն իրականություններ կա, որ Հիսուս կբատմե, կսորվեցնե, կցցնե, որպես ես եվ թունա բեն կադոր մեջ։ Գուզեմ խոսիլ աս երեք կետերում մասին։ Հիսուս գպացադրի արագը, Մատթեոս 25-26-ի մեջ։ Գսե ան որ իր անձը գսիրե, ինչ պիտեն է, ինչ պիտեն է, իրի գործն է։ Հա ինչ ասել է, ինչ ասել է այսինքն, ես իմ անձը չի սիրեմ, ինչ ասել է անձը սիրել, իմ եսս, իմ, գիտես, չիչ հովիվը լավ պամը գսեր, եվ ասի ավեց իր նիտս, չէ, գատարի։ Շատ ադեններ, գիտես, կու գյանքըտ գետրոնացած է, կու վրատ, կանտե աստծովը։ Բայց ավո ես հավատացել եմ, ահա, գիտեմ, ես շատ հավատացյալներ կա աստծո հետ են, որովհետև աստուծմ է արնելիքներ ունին, որովհետև եկեցին գսել, որ պիտի օրհնվի, անոր համար գերթա հավատացյալ գտարնա, որովհետև գսել բժշկություն կա, դոր համար գերթա հավատացյալ գտարնա, իրեն համար ինքը հավատացյալ է, իրեն համար ինքը Հիսուսի հետևորդ է։ Հիսուս ուներ նրանք հետևորդներ, շատ մարդիկ ուներ, հիսա դուք եկաք իմ հետևես, որովհետև ծերփորերը գշտացան։ Ես այսօրվա մոդան չէ ասի, Հիսուսի ադին ալգար։ Հիմա իրականության մեջ իմ գյանքս, ես իմ անձիս համար է, որ Հիսուսի հետևել եմ։ Եվ ասի լուրջ հարցում է, գնալը շատ ադիններ չէ երևի, բայց դու քույրդ ամենա անգեղձդ կգնաս լալ, կգիտնաս։ Երկրորդը գսե, անձը իր անձը, աս աշխարի մեջ ադե, ինչ են եմ, չի սիրեմ այսինքն իմ անձիս, հավիտենականը պիտի ճանաչի, ինչ ասել այսինքն իմ անձիս չի սիրեմ, ետ կամ նույն օրինակին, ծորենը, հադիգը, ծորենի հադիգը, եթե չինա իր անձեն, իր ձածկը, վածկեն վաշ չանցնի, որ ինքն իր մեռնի, կյանքի մեջ պետուղ բիրի չի դա միան ադի չէ, ոս հատվածի մեջ պամը գար, որ երևի առաջին որ գարտացի երեկ անգամ ոնգեցա, մինակ պիտ մնա, հատիկը մինակ է, մեկ հատ է, եթե որոշ է, որ ինքը չի մերնի, բիրի մնա մինակ, և ամբտուղ, եթե որոշ է, որ իր անձը դա, որոշտ է անձնասպանել, Հիսուս անձնասպան չեղավ, Հիսուս իր անձը դվավ, սերմը անձնասպան չեղավ, սերմը իր անձը դվավ, հիմա գխոսին գադոր մասին, եթե ինքը իր անձը դա, ամենակիչը 30, 60 և 100 հատ պտուղ պիտի դա, գսե, որ դունք անցտ կա ադես, հատվածը գսե, հավիտենականությունը միտի իշարանք ես։ Երորդ կետը, գսե, եթե մեկը ինձի գծարայ է, ուր որ ես եմ, ինքը հոն գլլա, ոչ թե ուր որ ինքը գլլա, ես պետք է իրենի է դևենի երտամ։
Քանի հավատացյալ ես դեր ես կոչ գետամ գոր երկուս ես ասինչ բանը պիտի անեմ երկուս Հիսուս գիտես ինչ սավ սավ ոտ որ ինձ գծարա է ուր որ ես եմ ինգ հոնգլա ոչ թե ուր որ ինքն է ես պետք է հոնգլամ Գիտես աս տիպի ծառայության երբ որ անցմը որի անցը չի սիրեր անցը գուդա եւ Հիսուսին եղած դեղը գլա Հիսուսին յետևեն գերտա համարը գսե որ հայրս պիտի բատվեզ անին Ես աս գերին վրա գուզեմ գետոնալ, այո, բիդի խոսիմ հայր գպատվե և բիդի խոսիմ մի կանի օրինակներ մասին, բայց գիտես շատ ադեններ, մենք ճիշտ հարգարակն ենք ինչ-որ հոս հատվածի մեջ կրված է, թունգ, նայ, ասանք օրինակ մը դամ գկարծեմ լավ օրինակ մն է, երբ որ թուն մի կանի կորձի առաջարկներ ունիս, և մեկ ադգա որ դունիտ մոտ է, Ամսարյանը նորմալ է, մեկ ադրկա քիչ մի հեռու է երկու տրանսպորտ պիտի փոխես, ամսարյանը ատկան բետ չէ, դու ավտոմատիկլի գնդրես, որովհետև դու նիտ հարմար է, դու նիտ մոդ է, ամսարյանը լավ է ադի գնդրես, գամեր ուրիշ ձև գնե, չի գամերի շատ, գիտես, երբ որ թուն որոշած ես, որ ուր որ Հիսուս է թուն հոնը լաս, ճիշտ նստի սիրենս ես դեր, Ես շատոնց արդեն որոշած եմ իմանցես մերնիլ, գուզեմ կու եղաց տեղը տլալ, գուզեմ իմանցես մերնիլ և կեզի համար հազարավոր բդուղներ դալ, թուն ինչ կսես։ Ես աս հունդը, ծորենը, եթե իր անցեն չի մերնի, Այո բդուղ պիտի դա երբ որ իր անցեն մերնի, բայց երբ որ բդուղ դա շատ իր մեր սերմեր պիտի լե, շատ հունդեր պիտի էլ լե իր մեպես, իր ենպես։ Ես մենք շատ ադներ հավատքի գանքը համարենք ասանք, առաջ ասված, երկրորդը, անցը, երրորդը, աշխարհ։ Գուզեմ մեկ ադու իշն այված կորշնայիս։ Առաջ ասված, հետո ուրիշը, հետո ես։ Ավո երկու պարովս իր շատ տյուրին է, պայց երկու դարի գուզեմ ասին էլու, գիտեմ։ Ես եթե թուն գուզես ըլլալ ուր որ Հիսուս հոն է, բիդի մերնիս կոնցետ։ բիդի սորվիս ձարայել մարդոց, բիդի տնես թունք ես երորդը։ Մա եթե հավատացյալներ գա, որ իմենց առաջինն են արդեն լին, ոչ թե երկրորդն են, բայց, աս հերթը միտք էտ պար է, ասված, ու իշներ, չեմ գիտեմ ինչքեն դժվար է ասի մասելը, գիտեմ թյուրին բամբուճամ ես էր, բայց հայրը բիդի բատվե աս տիպի մարդիկ, գիտես, երբ որ ասանք մտածես, երբ որ մարդ թակավորմը ուզե մեգումը բատվել, երևագայի ինչ կն է, իր անցնական ոտոն գղրգ է կեզի պերելու, իր անցնական թիկնաբահները գղրգ է կեզի թիմավորելու, իր սեղանը գնստիս հետը, իրես, արդեն միան դսկսա մարդիկ ժպտալ,
Ես հիմա մտածեի Աստված գուզե քեզի պատվել։ Գիտես քեմ Երևան ես։ Ես երբ որ լավ մեկ հատ ասենք, այդ հունդը որ գինա հողի մեջ, ինչ կլայվեն, ով գնա ասենք պատմել, ինչ կլայվեն հունդը, ինչու գույ, որովհետև չուր գխմե, մեջ են գմեցնա և գջարվտի, ադոմի վերջ ինք արմատ կուտա, ձիլ կուտա գմեցնա, բայց հունդը ինչ կլատկե վերջ, չի գա, ատկե վերջ հունդ չի գա, արմատ դվավ, ձիլ դվավ, հունդը այլևս գոյություն չունի, մեկը չի հիշեր այլևս հունդի մասին, չերև իր հունդը, բայց դեր ես կուզեմ մնալ իմ հունդս, ես լավ եմ, ես հավատացյալներ գա, ասանք ասեմ, կսե դեր ես չեմ ուզեր ոչ են չանալ մեկ անգամ են, և ինք նիրեն գտնե արձատ է դուպի մեջ, ոսկի է դուպի մեջ, այս նա իտուն արձատի ալ, ոսկի է ալ, ինչ դուպի մեջ ալ է լասն է, ադոր անու պանդ է, դու միտ մնաս մուտ մինակ, Հիսուս շեշտեց աս մինակ պարով, այդ ինձի սրդի շատ տպավ, մինակ, մինակ, եվ ամբդուղ, բայց ոսկի է դուպի մեջ ավով, հեչ կապ չունի, պանդը պանդ է, ոսկի ալ ալ արձատ ալ երգատ ալ, չեմ գիտե ինչ ալ, պանդ է անունը, դե ամով են որ գյանք չի գա, եվ մինակ, եվ մինակ, ուզեմ խոսիլ մի քանի գետերում ասին Հովանու 14-ի մեջ կխոսի 21 և 23-րդ համարները կխոսի գետերում ասին, որ կբատվե, կսե հայրը բիրի բատվե զանիկա։ Ոկե, 14-21, ան որ իմ բատվիրաներս գը պրնե ու գբահե զանիկա, անիկա զիսկսիր է ու անոր, ոկե մեկ պարան մի վար, ոկե 23, սորի, Հիսուս պատասխան դվավ ու ուսավ անոր, եթե մեկը զիսիր է, իմ խոսկս պիտի բահ է ու իմ հայրը զանիկա պիտի սիր է ու անոր պիտի կանք ու անոր կով ոտևան պիտի ենենք, այսենքին եթե մեկը, ինչպես որ 20-րդ համարի մեջ տեսանք աս խոսքերը բահեց, մերավ իր անցեն, չի սիրեց իր անցը, ձարայեց ինչպես որ անդեղ որ Հիսուս էր ինքը կնաց, ինչ պիտն է Հիսուս, կսարդանց որ մեզի կսիրե իմ բատվիրաններս կբրա, ես և հայրը բիդի այցելեն գ Եդես, եվ որ թունոս դեղմը բիտի աբրիս, գերտաս կկրանցես կու հասցետ, որ մեկ եթե ուզեք եզի կտնել, կգիտնա կու հասցետ ուրել։ Հիսուս իր հասցեմ պոխեր է, և տրած է ատ մարդոցքով, որ իր բատվիրանները գբահեն։ Հարցում ադի է, կանումըտ կարդ հասցերերում մեջ եթե է։ Շատ մարդիկ կուկան կեզի, բայց ապսոս չեն կտներ Հիսուս։ Ինչու կիտես, որոդև հոնչի պնագիր Հիսուս։ Բայց հավատացյալ ես չէ, հա։ Ես մարդիկ կա, գերտասքովը կկտնես աստծով։ Ինչու։ Եկե եցվո հայրերում կով, եթե երտայր բիտի կտնեի աստծով։
հազարավոր օրինակներ կա, չեմ ուզել օրինակ մտալ եւ ուրիշ օրինակ անդասել, բայց շատ մարդիկ կա, որ կովերնին երթաս գտնես Աստծո։ Որտեղ Աստծո հունգը բնագի, հյուր չէ ոն, ադեն մանկամ մասանք չայց էլ էր իրեն։ Հովանու 14:21-ի մեջ նորեն ասամարգս է, ատվոր ինձի գսիվ է, իմ պատվիրաներս կբահ է, ինչ պիտնեմ, գիտես, բիդի հայտնվիմ մանոր, իմ անցս բիդի հայտնեմ մանոր, եղերը չէ շատադենն է, որ չես կտնած Աստծո, գարձես տը ասված չի հայտնվի քեզի։ Գիտե՞ս ինչ է պատճառը։ Աստված պիտի հայտնե իր անձը ամեն անձի, որ իր խոսքը գլսե, կգադարե և կսիրե։ Ամեն անձի, որ ծորենի հադիգի պես պատրաստ է ինալ, մերնիլ իր եսրն, ձարաթարնալ, գտնվիլ ուր, որ Հիսուս է, ասված կսե, պիտի հայտնեմ իմ անձս անոր։ Եվ որ դու չես տեսներ, քո աչքիդ վրա գաշինգա, որ անունը ես է, եվ որ որոշես այդ գաշին հանել, պիտի տեսնես, ասված պիտի հայտնե քեզ իր անձը։ Երորդ կետ, ասում արդը շատ պտուղ պիտի դարգես է, շատ, ինչքան շատ, շատ, գիտես, եվ բողոս առակյալ գսե, ես աշխարի համար մերա եվ, աշխարի ինձի համար մերավ, օքե, բողոս առակյալ գգացեմ նոր գդագարանի մեջ ամենամեծ հավադացիալն էր, որ շատ պտուղ դվով։ Գիտես, առանց Facebook-ի, առանց Twitter-ի, առանց WhatsApp-ի, աշխարը կարոզեց, առանց միկրեֆոնի, գիտես, ամբողջ Ասիան լսեց, Ասիան փոքր մաս չէ, մեծ տարածք է, ինչու, որովհետև բողոս աբրած էր, աս հադիգի նման, մերած էր, գսե ես մերած եմ աշխարին համար, եվ աշխարն ինձ համար մերած, ասկեր էչ գաբրիմ ես միան Քրիստոսի համար, Հիսուսին ասած է, եղավ բողոսի հետ, ունեցավ շատ բդուղներ, իմ և կուգանքիտ մեջ ինչու շատ բդուղներ չի գան, որդև ասված գարզի կպողեց, ասված սկսմուն կպողեց, չէ, ես որոշեցի, որ մնամ ինչպես որմ, ես որոշեցի, որ իմ եսիս հետ չի թշնամանալ, ոչ էլ պարեգամանալ, մենա ասանք հերույ են նայիմ, ինքնային ձինայի, լավ ենք, օքեի ենք, չորորդ կետը գա, որ հայտնություն երեքի մեջ է, երեք սամեք, աս համար երբ որ գարտացի, մեկ ադա գարտացի, մեկ ադա գարտացի, եվ ուզեցի ասի իրլալ, հայտնություն երեք սամեք, անվոր գհաղթ է, ինձի հետ իմ աթորս պիտի նստի, ինչպես ալ ես հաղթեցու իմ հորս հետ անոր աթորը նստեցը։ Մեր է դագարտամ։
անվոլգահաղթ է։ Մեգա որ գուզ է աղթել։ Հիսուս խաչով հաղթությունը պերավ, վերցավ, ադոր համա ինքը գրծավ հոր կահին նստիլ։ Եթե հովանույի մեջ պիտի նայինք, կսե աս ժամին համա ես գուզեմ ելել, բայց դեր կու գամքը տողլա։ Հիսուս կսե, նա եթե հայր, կու անուտ պիտի պարավորվի, իմ մերնելուս միջոցավ, օքեր եմ ես։ Այդ շատ ադեններ, հավատացյալներ, ամեն վարյան գսեն, դեր իմ գյանքովս կորանոտ տող պարավորվի։ Բայց բադրաշ չեն, չեմ գիրեր ինչ տալու։ Հիսուսավ ես եգա աս ժամանագին համար։ Հովանու հատվածը գուզեմ, եթե դունի էր տաս, նստիս հատվածը շատ լավ գար տաս։ Ես գեսին մասին խոսեցա, մինչև 26 խորեցա, բայց մնացածը կխոսի շատ մպաներում մասին։ Գսե ես, դեր, եթե կու անունըդ պիտի պարավորվի իմ մահովս, օքեյ։ Ես գուզեմ կու անունըդ պարավորվի, ես իմ անձս սուղջեմ համարեր։ Տունուր համարեստում կեզի։ Իրավ բադրաստ ես ամեն իրավիճակի այո ասել, որպեսզի Աստծո անունը պարավորվի։ Գիտեմ թե ինչ է, բայց որոշում է։ Դու որոշում ունիս մերնելու քու ես հետ, կամ ոչ։ Դու որոշում ունիս ամեն օր, ամեն գեցվածքի մեջ, որոշել քո առաջնահերթություններդ Աստված է, թե ոչ չէ։ Քիչ աչ հովիվը լավ բամակ է սեր, որ սի ադմյութի մասին կսե, եվ որ դու Աստծո դեսելքի մեջ մնաս, Աստված քո փափաքներդ, երազանքներդ պիտի կատարի։ Ես շատ անաներ գգազես, որ եթե, գամ, շատ մարդիկ գգազեն, եթե հավատացյալ բիդի էլլա, ուրեմ բիդի աբրի կարայրի մեջ, բիդի աբրի զրգանքիմը, երգար շարքիմը մեջ։ Ես մոտ 6 ամիս առաջ է, որ նոր կորձի ընդունվեցա, և քիցան հավատացյալ են, ասին ինչ կնեք դուք, շատ հարցված է աս հարցումը, ասին ամեն ինչ կնենք, անդքան ադեն, որ Աստծո չենք նեղացներ, հետե ասեի մեղ չենք կորձեր, քիցար ույշ։ Զրգանքի համար է, զրգանք է։ Ես գուզեմ կու հոգիտ աչկեր պանաս և դեսնես ճշմարդությունը, որը դվգտես ինչ, եթե թուն որոշում արնես, որ սիրես անցըդ, մնաս աս հադիգի բես, բիդի մնաս մենակ և ամբդուղ։ Բիդի ունենաս շրջանակ, բիդի ունենաս հազարավոր ընկերներ, թե գուզ, ամուսնանաս, երեխա ունենաս, բայց, հադիկին պես մինակ ես։ Եթե չինա և չի մերնի, բդուղ բիդի չի դա։ Մի հոգնիր տունքեզի մտածել նորձև վերում ասին, որ դեվ ույս ձև չիրը։ Մի տներ ժամանագըտ ույս ձև մհորինելու, թյույն ծնելու։ Հիսուսը ասի է իմ ճամպաս, բիդիկաս ասի է ճամպան։
Բիդի ծաղայես ինձի ասի է ջամպան։ Խնդրեմ բեն դե պայցոնը, հիտե վիդինենք։ Գիտես, շատ ադեններ դուն կգարձես, որ ինչ որ ունիս ադի սուղ է կեզ երմար։ Բայց եվ որ դեսնես բդուղը, որ ատ մեկ հադիրը, ամենա կիչը կտարնա 30, 60 եւ 100 բդուղ գուդա։ Վիդյուսս։ Հիսուս եւ որ որոշեց իր անձը դալ, դեվա որտեւ գուզեր Աստծո կամքը կատարել, գուզեր մարդիկ փրկվին։ Իրեն համար շատ լավ սկացումներով, չէ՞, եւ շատ կտեսնենք ադի։ 27-րդ համարի մեջ կսե, իմ հոգիս նեղացած է, բայց ըրավ որպեսի Աստծո կամքը կատարվի, ըրավ եկավ աշխարհ մերավ, որ մարդիկ փրկվին։ Դու պիտի ծաղրես Հիսուսին, ասե ջամփան։ Երբ որ որոշես ծաղրել Աստծո, պիտի ծաղրես մարդոցը։ Հիսուսը ովի վրա գսեց, հավատքի կյանքը եկեղեցին մեջ չէ, միայն եկեղեցիի մեջ չէ, ասենք ասեմ։ Եթե քո հավատքը քո կոզիտ մեջ չէ, քո հարաբերություններուդ մեջ չէ, Հիսուսին մեջ չէ ասում։ Գիտես, ես մի կանատ հաջախորդներ ունեմ, որ հետերդին կաշխատիմ, մեկ այդ նախատասությունը կա, որ ինձի շատ կուրախացնե։ Գսեմ ենք կաշխատին քեզի հետ, որտև գվստահին կեզի։ Միայն։ Ասկե շերջան մարաչ եվ մեկ ինձի գսել, բայց կուքինըտ ու իշին կինեն սուղը։ Իրեն գսեմ, բայց դուն աս կումարը գվջարես, որտև ես կեզի անգերծը գծախեմ։ Ես եվ որ դուն Հիսուսի հետ գալես, դուն ամեն ասպարեզի մեջ օրհնություն պիտի տեսնես։ Դուն որոշեմ մտածել մի հատ քո մասին, սկսիր խաբելով աշխատիլ, շատ շուտ կործդ կգենա։ Սկսիր մգնալ ալ մի քանի ամիսվա մեջ մեծ քումարներ աշխատիս, բայց ժամանակավոր։ Եվ որ որոշես մերնիլ քո անձդ, ապրիլ Աստծո տակավորության մեջ, Աստծո կամքի մեջ 30, 60 եւ 100 բիդուղ պիտի տեսնես։ Ասի օրինակն է Հիսուս արավ, աշակերտները արին, հետդ պիտելա։